Հակարծուն ազգային ժողովի մեծարգու նախագահ, արգելի խորհրդարան, արգելի կառավարություն, ես չէի խոսի հիմա, հասկանալով, որ բոլորս ստապում ենք քվեարկել, բայց ինձ զարմացնում է այն ավելի լավ կիրառման արժանի հետևողականությունը, որով գործող կառավարությունը մերժում է այս գաղափարը։ Սա արդեն երկրորդ անգամ է, երբ որ ես հանրապետական խմբակցության աջակցությամբ փորձում եմ մեր այսօրվա կառավարությանը դարձնել ավելի հաշվետու, այսօրվա կառավարության ծախսերը դարձնել ավելի հասանելի և մեր հասարակությանը ավելի տեղեկացված դարձնել կառավարական հաճույքների կամ փոխադրումների մասին, ով ոնց կասի։ Առաջին անգամ մերժեցին շատ կներեք զավեշտալի պատճառաբանությամբ, ասելով, որ եթե կառավարությունը սահմանի կարգը, ոչ թե վարչապետը, դա կխախտի օպերատիվությունը, որտեղ բազմաթիվ օպերատիվ հարցեր կան, այն դեպքում, որ կառավարության որոշումներով սահմանվում են շատ ավելի կարևոր հարցեր, քան ինքնաթիռի կամ ուղղաթիռի օգտագործումն է։ Երկրորդ մերժումը էլ ավելի անընդունելի էր, երկրորդ առաջարկը հետևյալն էր, ով գնաց այդ ուղղաթիռով, ինքնաթիռով, 5 օրվա ընթացքում անուն ազգայունը, նպատակը ծախսը տպեք։ Եթե հիշում եք, մամուլ այս շաբաթների ընթացքում պարբերաբար անդրադառնում է այս կամ այն պաշտոնյայի և ոչ միայն պաշտոնյայի կողմից վարչապետին տրամադրված փոխադրամիջոցների օգտագործման սկանդալներին, որևէ անձնավորված քննադատություն, թիրախավորված քննադատություն չեմ դրել այս օրինագծի տակ։ Այս օրինագիծը պետք է կառավարությանը նախ եւ առաջ, որպեսզի, եթե ուզում է կարգավորել այդ դաշտը իրեն զերծ պահի անիմաստ չարաշահումներից և շահարկումներից, այդ դեպքում օրինագիծը պետք է ընդունվեր։ Այսօր արգարժան փոխնախարարի կոմից հնչեցված մեկ այլ պատճառաբանություն, խանգարում եք։ Շնորհակալություն, ես խնդրում եմ այսօր ապահովեք լրություն։ Հա, ասեմ, ես հասկացա, որ զբաղված եք, որոշեցի ես անել։ Այսօրվա պատճառաբանությունը պակաս կներեք անընդունելի չէ, ինչ է նշանակում կարգավորման առարկա չէ այս նախագծի, հենց շատ է լավ առիթ էր այս երկու փոփոխությունները մտցնելու, շատ է լավ առիթ էր ձեզ ապահովագրելու, իսկ հասարակությանը տեղեկացված պահելու, թե ուր են գնում պետության փողերը, ինչպես են ծախսվում, ում վրա և ինչ արդյունքների համար։ Ես կարծում եմ, կառավարության գործելավոճը կարող էր և պարտավոր էր լինել ավելի կոնստրուկտիվ, որովհետև որևէ քաղաքական շահ այս նախաձեռնության տակ չկար, իրենց կողմից մերժումը բացառապես քաղաքական նպատակներով է։ Ես կարծում եմ, որ այս օրինագծին պետք է դեմ քվեարկել։ Շնորհակալություն։ Ներողություն։